Սկսած 1188 թվականից դեկտեմբերի 1-ին աշխարհը նշում է Դիահիդեմ պայքարի միջազգային օրը։ Միավոր ամեն տարի աշխարհում վարակվում են հազարավորները, ինչի հետևանքով ձեռքբերովի իմունային անբավարարության համախտանիշը դառնում է մահվան պատճառ։ Դիահիդեմ պայքարին հետս հետե միանում են նոր կազմակերպություններ, շատերի համար այն գերակայողություն է։ Բազմաթիվ ծրագրեր ուղղված են խնդրի մասին մարդկանց իրազեկությանը, միավի կանխարգելմանը, սակայն վերջնական բուժում ինչ օրս գոյություն չունի։ Դիահիդեմ պայքարի օրվան նվիրված World Vision Հայաստան կազմակերպությունը Վանաձորի քաղաքապետարանում հրավիրել էր Մամուլի Ասուլիս, որի ընթացքում Դիահի կանխարգելման հանրապետական կենտրոնի համաճարակաբան Վարդան Արզախանյանը ներկայացրեց միավի վիճակագրությունը Հայաստանում։ 2010 թվականի տվյալներով աշխարհում ապրում է միավոր հիվանդ 34 միլիոն մարդ։ Արևելյան Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի երկրներում, որոնց թվում է նաև Հայաստանի Հանրապետությունը, միավ վարակագիրների թիվը հասնում է 1.5 միլիոնի։ Մեր քաղաքացիների զգալի մասը հիվանդությունը ձեռք է բերում Ռուսաստանի Դաշնությունում և Ուկրաինայում։ Հայաստանում առաջին դեպքը գրանցվել է 1988 թվականին։ Մինչ օրս հետազոտվողների թիվը հասնում է 1136-ի։ Այս տարվա 11 ամիսների ընթացքում միավ վարակով ախտորոշվել է 165 մարդ։ Միավ վարակով հիվանդների մոտ գերակշռում են տղամարդիկ, արական սեռի ներկայացուցիչները, որոնք 804-ն են, եթե տոկոսի վերածենք, 70%-ից մի փոքր ավելին։ Եվ ունենք 22 միավ վարակով հիվանդ երեխաներ, մինչև 15 տարեկան։ Արզականյանի խոսքով հիվանդների 57%-ը երիտասարդներ են, մեծ մասի մոտ վարակը փոխանցվում է սեռական ճանապարով։ 1136 միավ վարակակիրներից 543-ի մոտ ախտորոշվել է ձիահ։ Արձանագրվել է 261 մահվան դեպք։ Լոռու մարզում միավ վարակակիրների թիվը հասնում է 106-ի, գերակշիռ մասը տղամարդիկ են։ Լոռու մարզում այսօր գործում են 14 կամավոր հետազոտության կենտրոններ, որոնք գործում են պետպատվերով։ Հետազոտությունն անվճար է։ Հերմինե Զարմանյան, Արտակ Բրության, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, Լուրեր։